Սկզբում դժվար է խոստովանել։ Ինչու է դժվար։ Որտեւ մարդը շատ անգամ ինքն իրեն էլ չի խոստովանում իր մեղքերը։ Երբ է խոստովանում ինքն իրեն իր մեղքերը, երբ որ տեսնում է, որ իրավիճակը լավը չի։ Հա։ Լավ չի, ինքը հոգևոր խաղաղություն չունի, ինքը ազատություն չունի, ինքը տանջվում է իր մեղքերի ձեռը։ Նախ եւ առաջ ինքն իրեն է խոստովանում իր մեղքերը։ Ինքն իրեն ասելով ինչ նկատի ունենք՝ Աստծուն։ Իր մեջ բնակվող Աստծուն է խոստովանում։ Տաթևացին ասում է, առաջին խոստովանությունը մտքի, հոգու խոստովանությունը Աստծո առջև։ Անկեղծությամբ, ամբողջովին իր լավ ու վատ կողմերով, իր թերի եւ բարի հատկություններով դնում է ինքն իրեն Աստծո առջև ու սկսում է լացել, զղջալ, արտասվել. Տեր Հիսուս Քրիստոս, ներիր ինձ մեղավորիս։